Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, Տավարո Մարտիրոս Աբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին։ Պարոն Քոչարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Քոչարյան, Արցախի հանրապետության 30-ամյակի առիթով Հայաստանի խորհրդարանական պատվիրակությունը մեկնեց Ստեփանակերտ։ Ուզում եմ հասկանանք, ինչ հանդիպումներ ունեցաք, որովհետև դուք եք այդ պատվիրակության կազմում, ինչ ուղերձներ եք տարել Արցախ և ինչ ձեզ հետ բերեցիք Հայաստան, համեցեք։ Համար մեկ ուղերձը, Հայաստանը այստեղ է։ Արցախը իր ներուժը, ճիշտ է, պատերազմի պարտությունը ընդունելով հանդերձ, պետք է ասենք, որ Արցախը իր արժեքը որպես ընդհանուր մեր հայրենիք չի կորցրել, չէր կարող կորցնել։ Եվ այստեղ մեր խնդիրը հետպատերազմյան Արցախը ինչ քայլերով պետք է վերականգնի իր ամբողջական ներուժը։ Նաև այդ ներուժը մենք կորցրել ենք միջ պատերազմը, չէ՞։ Մեր վերաբերմունքով, մեր մոտեցումներով, Արցախը դարձնելով տարբեր մարդկանց ձեռքին խաղալիք, խաղաքարտ, անձնական նպատակներ հետապնդող, անձնական խնդիրներ լուծող, նաև հարստանալու միջոց։ Եվ արդյունքում ունեցանք 44 օրյա պատերազմի արդյունքները։ Հիմա խնդիրը դասեր քաղելը եւ այդ վիճակից դուրս գալը։ Վերջին հաշվով Արցախը իր արժեքը ոնց ունեցել է դարեր շարունակ, ունի նաև հիմա։ Եվ մեր խնդիրն է նաև մեր ներկայությամբ, մեր գոյությամբ, մեր մշտական ներկայությամբ արցախցուն վերականգնել են հավատը, որ ինք ուներ մինչ պատերազմը։ Մինչ պատերազմը, չգիտեմ, դուք եղել եք Արցախում, թե չէ։ Եղել եմ։ Այս տոնը, երբ որ մենք նշում էինք սեպտեմբերի 2-ին, այնտեղ սիմֆոնիկ, երբ որ համերգ էր տալիս, դա լրիվ ուրիշ աշխարհ էր։ Արցախը լրիվ ուրիշ վիճակում էր։ Անվտանգության մեր գոտին գտնվում էր շատ հեռու, Ստեփանակերտից շատ հեռու։ Եվ մենք ըստ էության Արցախ գնացող մարդկանց, մեր հայրենակիցների շարժը աննկարագրելի մեծ էր, թե հյուսիսից, թե հարավից, թե Լաչինի միջանցքով, թե Ղարաբաղով։ Ուզում ասեմ, որ բայց Արցախը ոչինչ իր արժեքի առումով մեր որևէ բան չի կորցրել։ Ուրիշ բան, որ հետպատերազմյան Արցախը այսօր ունի կաշկանդվածության որոշակի դրսևորումներ, որը միասին պետք է հաղթարենք։ Եվ հենց մեր այցերը պետք է լինեն շարունակական, շատ։ Հայաստանը պետք է լինի շատ Արցախում, Արցախը պետք է մշտապես լինի Հայաստանում։ Դրանք խոսքեր չեն, դա պետք է լինի մոտեցում յուրաքանչյուրիս կողմից։ Յուրաքանչյուր հայ մարդ պետք է հասկանա, որ մեր երկրի պաշտպանությունը սկսում է Արցախով, եւ դա միշտ ասվել է, բայց հետո ինչ-որ բան մոռացվեց։ Մոնտե խոսքերն ենք ասում, եթե մենք չենք կարողանում պաշտպանենք Արցախը, մենք մեր պատմության վերջին էջը։ Պարոն Քոչարյան, բազմիցս խոսվեց այն մասին, որ 30 տարիների ընթացքում սա առաջին դեպքն էր կամ առաջին տոնն էր, որ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները չայցելեցին Արցախ։ Այդ հարցը քննարկվում է օրեր շարունակ, ձեր դիրքորոշումը կխնդրեմ այս հարցի վերաբերյալ, որովհետև շատերն ասում են, որ Նիկոլ Փաշինյանը եթե գնար Արցախ, ապա դա արտաքին խաղացողներին դուր չէր գա։ Այլ տեսակետներ էլ կան, Facebook-յան շարունակական գրառումներ էլ կան, Հայաստանի իշխանությունները վախում են գնան Արցախ, եւ այլն եւ այլն։ Հայաստանի իշխանությունները որևէ անձնական վախ չունեն Արցախ գնալ կամ չգալու, բայց մոռանում են, որ մենք գտնվում ենք հրադադարի ռեժիմի պահպանման տիրույթում եւ այդ ռեժիմը շատ անհրաժեշտ է Արցախի եւ Հայաստանի համար։ Իհարկե արտաքին քաղաքական տիրույթում այդտեղ ռիսկերը պետք է հավասարակշռված լինեն։ Բայց այսպես այնպես տպավորություն է, որ բոլորը ուզում են անպայման ինչ-որ այցով առանձնանա ինչ-որ մեկը, որի արդյունքում մենք կարող է վտանգենք նույն հրադադարի ռեժիմը։ Սա 94 թվականի հրադադարը չի։ 94-ին մենք հաղթանակած կողմն ենք։ Այս հրադադարը անհրաժեշտ է մեզ, որպեսզի մենք կայուն այնպիսի հիմքեր վերականգնենք, որ այդպիսի հարցերի կամ Facebook-յան գրառումների անհրաժեշտություն երբեք չլինի։ Եվ ինչ խնդիր կար Հայաստանը, Հայաստանի պետական պատվիրակությունը, թեկուզ ազգային ժողովի մակարդակով, բավականին ներկայանալի կազմով գտնվում էր Արցախում, եւ 30-ամյակը նշվել է շատ համեստ շեշտադրումները եւ դա ճիշտ էր։ Ես կրկնում եմ, 1 տարի առաջ լրիվ այլ միջոցառումներ իրականացվում, ուտեմ 1 տարի առաջ դեռ տեսանելի չէր այն պատերազմը, որը որ ամբողջությամբ կփոխեր մեր համատանգային համակարգը։ Բայց որ մենք պետք է ամեն ինչ հաշվի առնելով, մեր քայլերով նախարարության երթին չվնասենք հրադադարի ռեժիմ պահպանման հնարավորությունը եւ հաշվի առնենք, որ այդ ռեժիմի պահպանման մեջ այլ խաղացողներ եւս կան, անձինս Ռուսաստանի Դաշնության։ Շարժվենք առողջարանաբանությամբ եւ որեւէ շահարկումներով այսպես բան չանենք, չդարձնենք Արցախի համար վտանգավոր խաղաքարտ, Արցախի համար մեր այցերը, այլ ընդհակառակը, մեր այցերը ամեն այց այցից հետո պետք է հետևեն գործողություններ, որը վերականգնելու է ինչ-որ բան։ Եվ այդ գործընթացը գնում է անկախ ցանկացողների կամ չցանկացողների կամքի։ Խոսվում է նաև, որ 44-օրյա պատերազմից հետո երկու պետությունների հարաբերությունները այդքան էլ սերտ չէ, բարիդրացիական չէ։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը։ Ովքեր են խոսում եւ որ բարձրախոսներով։ Որտեղ պատերազմի ժամանակ էլ նույն խոսացողները ուրիշ բան են խոսում, որը նույնպես վտանգեց մեր վերջնարդյունքի հնարավորությունները։ Բայց հիմա խոսացողների ճաշակով պետքա չշարժվենք, այլ մեր երկրի շահերով, Արցախի ժողովրդի շահերով եւ մեր միասնական անվտանգությանը վերաբերվող խնդիրների լուծման շահերով։ Հիմա խոսում են, դերում են, նույնիսկ մեր այցի ժամանակ էլ մենք այնտեղ արդեն այստեղ գրառումներ էին անում, քարեր էին շպրտում, երբ որ այդ քարերը չկան, որ պատվիրակությունը Հայաստանից, իշխանական պատվիրակությունը ավելի ճիշտ, թիկնազորով է շրջել, ձեզ հետապնդել են քարերով։ Այդ ասողները միած շատ բան միշտ չեն հասկացել։ Պատվիրակությունը Հայաստանի Հանրապետության պատվիրակությունն է եղել, որի մեջ եղել են նաև ընդդիմությունը ներկայացնում մեր գործընկերները։ Ուրիշ բան, նրանք պատվիրակության լոգիստիկ ճանապարհը ոնց են ընտրել, բայց իրենք կարող են լինել պատվիրակության լիարժեք անդամ եւ այդպես էլ կար։ Նրանցից մի քանիսը գտնվում են նույն հյուրանոցում, ինչ որ մենք ենք տեղակայված, նույն տրանսպորտային միջոցներից կարող էին օգտվել, ինչպես մենք օգտվեցինք ազգային ժողովի տրանսպորտային միջոցներով, բայց իրենք գերադասեցին իրենց թանկարժեք մեքենաները, իրենց ճաշակի հարցը։ Եվ վերջին հաշվով, այստեղ մենք գնացել ենք Արցախ եւ մենք գնացել ենք միասնական։ Իշխանությունը միայն իշխող կուսակցությունը ներկայացնող պատգամավորները չեն։ Իշխանությունը նաև ընդդիմությունն է։ Հա, պարլամենտական, խորհրդանական ընդդիմությունը նույնպես իշխանությունն է։ Եվ այնտեղ եթե նայում եք հենց այստեղ, մենք բոլորս ներկայացված ենք որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Եվ ազգային ժողովում ոչ միայն հանդես եկավ մեր խմբակցության ղեկավարը, պարոն Ռուբինյանը, այլ հանդես եկան նաև Դաշնակցության ներկայացուցիչը, հանդես եկավ Պուի ներկայացուցիչը, չնայած Պուի ներկայացուցիչը մի 20 րոպե ուշ եկավ դալիճ, երբ որ հատուկ նիստը արդեն 20 րոպե անցնում էր։ Խնդիրը այդտեղ չի, վերաբերմունքի խնդիրը։ Եվ այստեղ ասում են կամ ինչպես են ասում կամ ինչ են ուզում այդ ասածով ցույց տան։ Կամ ինչ են ուզում վերջնարդյունքում տեսնեն այսօր։ Խաղաղությունը պահպանելու, հրադադարը պահպանելու հնարավորություն, թե անիմաստ լարվածություն առաջացնելու, որը չգիտես ինչով կավարտվի։ Եվ այդ ավարտի համար մենք ինչքանով ենք պատրաստ։ Եվ վերջին հաշվով պետքա դասեր քաղենք, թե 94 թվականի մեր կողմից պարտադրված հրադադարը մսխելու, թե այսօրվա մեր պարտությունից հետո դասեր քաղելու առումով։ Պարոն Քոչարյան, ովքեր են այս գիրառումների հեղինակները, այս մարդիկ որտեղից են սնվում, աշխատավարձ ստանում։ Ես ասեմ, նույն տեղից ինչ որ եղել են մինչ արտահերտ ընտրությունները, դրանք նույն ֆինանսական աղբյուրներից սնվող, հիմնականում Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի համակարգ, այդպես ասեմ, եւ նրանց տնօրինման տակ գտնվող լրատվամիջոցների, նրանց ֆինանսական միջոցների շնորհիվ լրատվական այդպիսի գործողություններ իրականացնող կառույցներ են։ Վլադիմիր Վարդանյանի հետ մենք նստած էինք սրճարանում, մինչեւ մեր ազգային ժողով գնալը եւ մտեցավ կամերայով մեկ աղջիկ անծանոթ լրատվամիջոց էր եւ առաջին հարցը որ տվեց ոչ թե ասում էր այսօր մենք ոնց ենք նշելու 30-ամյակը, այլ առաջին հարցը դուք թիկնապահներով եք եկել թե չէ։ Ես ընդհանրապես ասեցի դուք այստեղ թիկնապահ տեսնում եք, ես եւ Վլադիմիր Վարդանյանն ենք։ Վլադիմիր Վարդանյանին համարեք որ իմ թիկնապանը, երևի պետք է ասեի, նաեւ պետք է համարեք որ ես Վլադիմիր Վարդանյանի թիկնապահն եմ։ Եվ մենք բոլորս Արցախի թիկնապահներն ենք։ Բայց այդ աղջկան այդպես սովորեցրել են, որ գար առաջին հարցը տա, կոնկրետ ծրագրով։ Հետո սկսվեց մեկ այլ հրապարակ թերթը հետո իհայտ եկավ։ Թե նիստերի դահլիճում, թե նիստերի դահլիճից դուրս ազգային ժողովի նախագահի հետ հարցազրույցի այնպիսի մի իրողություն ես ականատեսել եմ, որտեղ ազգային ժողովի նախագահը հունից դուրս էր գալի, որովհետև տրված հարցերը համահունչ չէին ստեղծված իրավիճակին եւ այդ օրվա խորհրդին։ Եվ բնական այդ լրագրողը հայտնի է հենց այդպիսի օրակարգ ստեղծելու առումով, հա։ Եվ հրապարակ թերթնել, երբ որ այդ հարցաշարերը հնչեցնում է, օրինակ իմ համար հարցը, այդ հարցաշարերի շահառուն որտեղ է։ Արցախում թե այլ վայրում, որովհետև եթե նպատակը, որ Հայաստանի իշխանությունները եկել են այստեղ ընդունում են կամ չեն ընդունում, վերջնաշով դա մեր օրակարգի սպասարկման համար որևէ խնդիր չի լուծում, տակառակը մեզ փորձ է արվում հեռացնել Արցախից եւ Արցախը մեզանից, իսկ մենք եթե այդ միասնականությունը կորցնում ենք, որևէ հեռանկարի մասին խոսել ավելորդ է։ Իսկ առանց ապագայի նկատմամբ հեռանկարի մենք ոչ մտեղ չենք հասնելու։ Հիմա այդ լրատվամիջոցները իրենց տերերը, դրանք բոլորը հայտնի են։ Հայտնի են։ Ռոբերտ Քոչարյանի վտանը նստած, այսպես ասում է, այ հասանք քոքին։ Ամեն անգամ այդ խնդիրը ձևակերպելով ես տեսնում եմ իրեն։ Անթադ տեսնում եմ։ Անթադ այդպիսի, որտեղ դա լավ վճարվում է, այդպիսի պահվածքը մեր որոշ լրատվամիջոցների ինքը լավ գին ունի։ Նախկինում էլ շատ լրատվամիջոցներ իրենց համար ֆինանսի աղբյուր դիտում էին որպես շանտաժի, հա, գործիքակազմը։ Գրում էին նյութեր, հետո մոտենում էին այդ նյութերում ներառված անձնավորության եւ ասում էին, որ այսպես պետք է հարաբերվենք իրար հետ։ Հիմա ձևաչափը փոխվել է։ Շուկան այլ բնույթ է ստացել։ Մեր անվտանգային համակարգն է դարձել եւ Հայաստան-Արցախ հարաբերությունների արդեն դաշտ են մտնում։ Այդտեղ անելիք չունեն։ Այդտեղ որևէ մեկ անելիք չունի, այդտեղ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները միակամ են, պարտավոր են լինեն միակամ, որովհետեւ եթե միակամ չլինենք, կներեք, ոչ Արցախը կունենա անվտանգության ավելի բարձր մակարդակ, ոչ էլ Հայաստանը։ Պարոն Քոչարյան, դուք նշեցիք լրագրողների, որոշ լրագրողների կամ լրատվամիջոցների ուղղորդված աշխատանքի մասին, բայց չմոռանանք, որ ձեր արևանությամբ նստում են ձեր գործընկերները ընդդիմադիր խմբակցություններից, Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքներից, որոնք կարծես նույնպես կոնկրետ օրակարգով եւ ծրագրով են գալիս ազգային ժողով, նկատի ունեմ վերջի իրադարձությունները խորհրդարանում կատարվող։ Եվ իրենք ազգային ժողովով գալուց առաջ իրենք իրենց օրակարգի մասին բազմից չծրել են։ Թե իրենց առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը նշել է, չէ՞, իրենք են գալի ազգային ժողով, ընդ որում նշել է ժամկետ, 1 տարի ու կես հետո մենք երկրում ստեղծելու ենք այլ իրավիճակ։ Այլ իրավիճակ ստեղծելու համար երկրում պետք է ստեղծես անկայուն իրավիճակ։ Այսինքն այս մարդկանց նպատակը մեր երկրում ոչ թե կայունություն ապահովելն է, այլ անվտանգ, վտանգավոր իրավիճակներ ստեղծելը պետք է լինի։ Եվ այդ պատերազմը տեղափոխում ենք ազգային ժողով։ Արտահերտ ընտրություններից հետո բնական հարց էր առաջանում, որ բոլոր խմբակցությունները պետք է շարժվեն մեկ օրակարգով, դա արտահերտ ընտրությունների արդյունքների տրամաբանությամբ մեր երկրի քաղաքական օրակարգ հաստատելուց հետո պետք է սկսենք աշխատել։ Դե իրենք կոնկրետ սաբոտաժով են եկել խորհրդարան։ Դե սաբոտաժը գբերի նրան, որ իրենք հայտնվեն նույն իշխանության մեջ լինելով ընդդիմություն, ասում եմ, իրենք նույնպես իշխանություն են։ Իրենք հայտնվում են Լուսանսկում, որովհետև քաղաքական մեծամասնությունը ինքն իր ուսերի վրա կրում է այս բարդ իրավիճակում պատասխանատվության հսկայական բեռը։ Կամ իրենք մեր երկրի ապագային միտված կիսում են այդ պատասխանությունը, կամ մենք մեր ճանապարհը անցնում ենք անտեսելով իրենց գոյությունը։ Ճիշտը, եւ միշտ այդպես է եղել, ընդդիմությունը թե իշխանությունը գոնե անվտանգությանը վերաբերող հարցերում մեկ միասնական օրակարգով են հանդես եկել, թե Հայաստանի ու Արցախի սահմանների ներսում, թե Հայաստանի սահմաններից դուրս։ Հիմա իրենց խնդիրն է։ Եվ այդտեղ քաղաքական, եթե միավորներ կան ընդդիմության դաշտում, իրենք պետք է հասկանան, իրենք ուզում են շարժվեն իրենց առաջնորդների ցանկությամբ։ Իսկ իրենց առաջնորդները, հատկապես Ռոբերտ Քոչարյանը, լրիվ այլ նպատակ ունի։ Այլ նպատակ ունեցել է միշտ։ Եվ այդ նպատակներից Սպասարկման ծառայեցրել մեր երկրի ամբողջ պետական համակարգը։ Այնպես որ նույն հեղափոխական հեղափոխականությունը մտածելու բան ունեն։ Առանձին անհատ պատգամավորներ մտածելու բան ունեն, թե ինչպես են, ինչ համակարգով են եկել ազգային ժողով, իրենց խնդիրն է։ Բայց ազգային ժողովում արդեն մանդատները ստանալուց եւ հաստատելուց հետո իրենք պետք է արդեն մտածեն իրենց քաղաքական ապագայի մասին։ Եվ պետք է տեսնեն, որ իրենց դեմ ինչքան էլ ասեն երիտասարդ, այսեն Արդեն 2.5-3 տարվա քաղաքական փորձ ունեցող իշխանական համակարգը, որը արդեն այնպիսի դրսևորումներով է հանդես գալիս, որ հասունության հետ կապված որևէ մեկը պետք է կասկած չունենա։ Թե իրենց ելույթների բովանդակության, թե պատասխանատվության, թե իրենց կատարած քայլերի եւ իրենց գաղափարների թարմության առումով։ Այնպես որ իրենք էլ պետք է թարմանան Իրանք շատ հին են մնացել, հիմա կասեմ բադուկ շատ հնուց են գալու։ Ես այն հին ժամանակները եղել եմ 28 տարեկան, երբ որ եղել եմ անվտանգության մարմինների միակ գուցե սովետական միության ժամանակ ընդունվելի, որտեղ երկրորդը չկար, ներքին գործերի նախարարի տեղակալ եմ եղել 29 տարեկան։ Եվ հիմա այդ փոփոխությունների մեջ ամեն մեկը թող որոշի իր հին լինելը տարիքի հետ կապված, թե իր մտածումների։ Այնպես որ անելիք ունեն թող մտածեն, որ ինչ որ անում են դրա հետևից եկածող մարդը, ինչպես անկալում իրենց, նույն լրատվամիջոցներին։ Եվ վերջին հաշվով մի պարզ բան կա, երբ որ սուտն ու կեղծիքը դարձնում ես քո օրակարգը, ընդամենը մեկ պարզ ձև կես, բազմիցս այդ նույն լրատվամիջոցների լրագրողների, որոնցից շատերը շատ նորմալ լրագրողներ են եղել, երբ որ այլ տեղ են իրենց դրսևորել։ Ընդամենը հոսանքազրկում ես։ Անջատում ես եւ իրենք այլևս ոչ մեկին պետք չեն, բայց երբ որ իրենք խոսեն ճիշտ թեմաներով, ճիշտ օրակարգով, բնականաբար նրանք մշտապես իրենց լսող կլինի, որտեվ ճիշտ խոսքի կարիք ունի մեր ժողովուրդը։ Սուտը 1, 2, 3 գիտեմ, որ այդ սուտը երբ որ չի հաստատվում կոնկրետ փաստերով, ինքը իմաստ չունի շարունակել այդ սուտը։ Հիմա այդ սուտը փորձում են տեղափոխել Արցախ։ Արցախի եւ Հայաստանի իշխանությունների մեջ։ Չկա, չէ՞։ Վերջնաշուտ եթե դա լիներ, Արցախում այսօր չեն իրականացվի այն լայնածավալ ծրագրերը, որ այսօր Հայաստանի Հանրապետության մեջամտությամբ եւ աջակցությամբ իրականացվում է Արցախի Հանրապետությունում Կարողանալու եք բերել աշխատանքային դաշտ, թե սա ձեր խնդիրը չէ ամենևին։ Մենք հստակ ծրագիր ենք ներկայացրել, կառավարության ծրագիր։ Ուտեք սա կառավարության ծրագրի հետ կապված ինչպիսի վերաբերմունք ունեցան իրենք։ Ծրագիրը չկարդալով արդեն մերժում են այդ ծրագիրը, ես ասեմ, որ կառավարության այս ծրագիրը երևի լավագույնն է եղել բոլոր ժամանակների համար։ Թեկուզ անվտանգության իր պատկերացումներով։ Անվտանգությունը դա միայն Պաշտպանության բլոկը չի, անվտանգության ամբողջ համակարգի նկատմամբ կա հստակ ծրագրային դրույթներ, որտեղ մենք բոլորս միասին պետք է իրականություն դարձնենք։ Հիմա տնտեսության հետ կապված եւ այլն բազմաթիվ հարցեր։ Եվ հիմա այս ծրագիրը մերժելով իրենք մերժեցին, որովհետեւ հայեցակարգային նոր գաղափար չներկայացրեցին, որպեսզի նաեւ հասարակությունը տեսնի, ով է ճիշտ, ով է սխալ։ Իրենց խնդիրը նաեւ Այլընտրանքային իրենց ծրագրերը ներկայացնելը պետք է լիներ։ Դու վատն ես եւ վերջ։ Դու պատերազմում պարտվել ես եւ վերջ։ Նախ այդ պարտությունը պետք է հասկանանք ինչպիսի շերտեր ունի եւ այդ շերտերի մեջ հաստատ այնտեղ շատ-շատ բան ենք տեսնել, իսկ կառավարության ծրագրում դուք շատ լավ գիտեք, որ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի նաեւ պահանջը կա։ Եվ դա անելու ենք անպայման եւ իրենք թող պատրաստ լինեն, որ գալու են մասնակցեն այդ աշխատանքներին։ Ի պաշտոնը պետք է մասնակցեն։ Եվ մասնակցության հետ կապված իրենք նաև պետք է լինեն անկեղծ եւ ազնիվ։ Քաղաքական շարժումներ այս թեմայի մեջ չլինելու։ Ինչպես չեղավ նաև 16 թվականի քարորյա պատերազմի քննիչ հանձնաժողովի աշխատանքի ընթացքում։ Ի պատիվ մեր նախկին գործընկերների՝ Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստանի։ Բայց այստեղ այս դրամատուրգություններով ես տեսնում եմ, որ իրենք ոնց որ թե դեռ չեն գիտակցում սրա ուրեմն լրջությունը։ Որովհետև տեսակ նաև իրենց կողմից ներկայացված Արթուր Ղազենյանի թեկնածությունը որպես հանձնաժողովի նախագահի տեղակալի եւ այդ ներկայացումը հարցպատասխանը ելույթներից պարզ դարձավ, որ մեր համար է պարզ չեղավ, ինչու Արթուր Ղազենյանի թեկնածությունը եւ ոչ թե մեկ այլ, չնայած իրենց ընտրելուկն է, որ երկրորդ անգամ էլ են առաջարկել Ղազենյանի թեկնածությունը։ Բայց դրանից խնդիրը չի փոխվում։ Իրենք պետք է կարողանան ճիշտ ընտրություն կատարեն, քաղաքական կոնյունկտուրայից դուրս։ Եվ բնականաբար երկրորդ անգամ էլ մենք կտանք պարոն Ղազենյանին հարցեր, որոնց պատասխանը համոզված եմ մենք չենք ստանալու։ Թե իր հայտարարագրի հետ կապված, թե իր անցած ուղին մանկավարժական, գիտական եւ այլն, այստեղ խնդիրներ են։ Թե իր նախկին տեսակետները, որ ինքը ինչ էսրել են ավես տաղավարում 18 թվականին, նույն Փաշինյանի ուրեմն իշխանության գալու հենց սկզբնամասում։ Դե պետք է ասիչը շրջանառվում է համացանցում։ Ըստ այդ հարցազրույցի ես այսօր ես չէի տեսել, չեմ կամ չէի հիշում։ Ինքը ասում է, որ Փաշինյանը դա ամենակարևորագույն եւ միակ տեսակետներն այն չեսնում, այսօր իհարկե ինքը մերժում է եւ այն ժամանակ ինքը մերժում էր այն մարդուն, որ այսօր իր առաջնորդն է, Ռոբերտ Քոչարյանին։ Հիմա հարց առաջանում, որ պահին ոնց է քեզ հարմար, տղա ջան։ Հիմա դու գալիս ես անձնորեն նախագահի քեզ ներկայացրել են, բայց առաջին անգամ ես նկատեցի, որ իր տեխնացիոնը ներկայացրել է իրենց խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը, այս անգամ Սերյան Օհանյանի ստորագրությունը բացակայում է։ Գուցե դա իրավական առումով խնդիր չի, ներկայացրել էր Արսվիկ Մինասյանը։ Բայց օրինակ ես կարող եմ ներկայացնել մեր հանձնաժողովի նախագահների տեխնացիոնները ոնց է քննարկվել մեր խմբակցության մեծամասնության կողմից։ Մենք մինչև ազգային ժողովի աշխատանքները, տեխնացիոնները, այլընտրանքային տեխնացիոններով քննարկում է եղել մեր ֆրակցիաներում եւ ձայների պարզ մեծամասնությամբ ընտրվել հանձնաժողովի նախագահները, որոնք ներկայացրել են հետո ազգային ժողովին։ Եվ հետաքրքիր Հայաստան խմբակցությունը օրինակ արժի, որ իրենք էլ այդ ճանապարհով գնան, եւ ավելի նախ ժողովրդավարականաշատ եւ Եվրոպա կգտնվեր ավելի MC տեխնացու, որը առնչություն գոնե իր կյանքի որևէ մի էպիզոդում ունեցել է անվտանգային համակարգի հետ։ Բնականաբար ես իրենց իրավունքն է, իրենց ճաշակն է, բայց ասենք նման, հա, բարձրակարգ իրենց նկարագրածով իրավաբանը գուցե արժեր իր գիտելիքները ծառայեցնել պետաիրավական հանձնաժողովում, բայց էլի իրենց խնդիրն է, որովհետև ես գիտեմ, որ իրենց մոտ այս խնդիրներով զբաղված մարդիկ կան, սկսած Սերյան Օհանյանից, թող Սերյան Օհանյանին ներկայացնեն, ինչ խնդիր է, եւ կլիներ Հայաստան խմբակցության ղեկավարը միաժամանակ իրավական առումով խնդիր չենք կարող ունենալ, գար նաեւ հարցեր կլինեին, որ մենք կտայինք պարոն Օհանյանին եւ մինչեւ 44-օրյա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրելը, գուցե պարոն Օհանյանը շատ օգտակար կլիներ մեզ շատ հարցերում, ուրեմն իրազեկելու առումով եւս։ Բայց սա ապագայի խնդիրներ են, բնականաբար ներկայացրել են տեխնացում, մենք նորից քննարկենք, մեր դիրքորոշումը կասենք եւ կսպասենք հաջորդ առաջարկին։ Պարոն Քոչարյան, 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի մասին դուք հիշատակեցիք։ Այս հանձնաժողովի ստեղծումից հետո քննություններ, աշխատանք, ուսումնասիրություններ արդյունքում կարող են ընդդիմադիր պատգամավորներից շատերը պարզապես ազգային ժողովից քրեակատարողական հիմնարկ գնալ։ Ես չեմ կարող ասի բան։ Ոչ հերքել, ոչ հաստատել։ Որովհետև այնտեղ կան մարդիկ, որոնց մասին պատերազմի օրերին բազմաթիվ տեղեկություններ էին շրջանառվում, թե ինչ են արել նրանք Արցախում։ Մեր փորձը քարոռիա պատերազմի քննիչ հանձնաժողովի ամենակարևոր խնդիրը մենք ոնց պայմանավորեցինք, երբեք չխախտեցինք։ Նախ քաղաքական օրակարգի մեջ ներառեցինք այն հարցերը, որին մենք սկսեցինք տնօրինել զուտ գաղտնիության պայմաններից ելնելով։ Եվ վերջին հաշվով կգա մի օր, որ մեր վերջնական զեկույցը հասանելի կլինի բոլորիդ, նաև ձեզ։ Եվ կարծում եմ, որ այդ զեկույցը առաջին հերթին անհրաժեշտ է մեր պետական համակարգի այսօրվա պատասխանատուների անվտանգության ոլորտին, որովհետեւ իրենք հասկանան, որ սխալները, որոնք կարող են մարդկային ճակատագրեր արժանանալ, մի օր կքննվի եւ անկախ ժամանակային առումից, հա, իրենք ստանալու են իրենց պատասխանը, գուցե նաև քրեաիրավական։ Այստեղ խնդիրը նրա մասին է, որ որևէ բան անհետևանք չի մնում։ Չի մնում, ընդհանրապես գոյություն չունի։ Երբ որ մարտի 1-ը տեղ ունենում, որոշում կայացնողները գիտեն, որ կարող է մի օր պատասխանատվության ենթարկել, շատ-շատ էր։ Այդ 76 հատ օրը միշտ գործելու է, անկախ նրանից այսօր 300 կետ մեկ հոդվածը հանեցին, թե մեկը ինքը մարտի 1-ը եղել է, բանակը մասնակցել է։ Արցախից 700 զինվորական բերվել է նույն Սերյան Օհանյանի գիտությամբ։ Այդ հոդվածը փոխվեց ու գնաց, այդ հոդվածը փոխվեց։ Բայց անպայման կլինեն հոդվածներ, որոնց շրջանակում անպայման այդ հատորները պետք է հասանելի դառնան մեր ժողովրդին, որտեղ դրանից է կախված մենք ինչ ապագա կերտենք մեր զինծառայողների, մեր զինվորների համար եւ կեղծիք ինչքանով կհեռացնենք մեր պետական ինստիտուտներից։ Պարոն Քոչարյան, ամփոփելով հաճախ է խոսվում, որ 44 օրյա պատերազմից հետո փոխվել է Հայաստանի շուրջ անվտանգային միջավայրը եւ բանակի արդիականացումը օրվա հրամայական է դարձել։ Կխնդրեմ ասեք, որտեղից պետք է սկսել։ Հրամակազմից, զինվորից, նրանց մոտեցումներից, նրանց բարոյական նկարագրից։ Վերջին հաշվով մենք ունենք կանոնակարգային, հստակ իրավական ձևաչափեր, բայց գուցե մենք պետք է եւս մեկ ձևաչափ, դա բարոյական կոդեքսը պետք է լինի բոլորիս համար։ Զինվոր փոխհարաբերությունների, զինվոր հրամանատար, բանակ պետություն, զինվոր հրամանատար, եղբայրության սկզբունքը պետք է գործի մեր ուժային կառույցներում, որտեղ դա է վերջնահաշվարկում բերելու հաղթանակները։ Շատ ենք խոսում Իսրայելի բանակի մասին։ Հենց այդ սկզբունքներն է դրված։ Հիմա ադրբեջանական բանակը ինչ խնդիր լուծեց 94 թվականից հետո։ Գլուխը կախ, ընդունեց իր պարտությունը եւ սկսեց կառուցել բանակ։ Իհարկե, ունեցավ նաեւ աջակիցներ, անձնից Թուրքիայի, Պակիստանի։ Այս պատերազմում եւս երրորդ ավելացավ, շատ ավելի վտանգավոր։ Դա ահաբեկչական խմբավորումներն էին, իրենց պատրաստվածության աստիճանը, որպես մարտահրավերներ։ Թալիբանը այսօր տեսնում եք, Աֆղանստանի միջատեղ ունենում Իգիլը եւ մյուսները։ Այսպես սպառազինության մենակ խնդիրը չի։ Իհարկե, ժամանակից բանակները ունեն խիստ ընդգծված ժամանակակից սպառազինություն, բայց սպառազինությունը ժամանակակից նաեւ ժամանակակից կառավարիչները պահանջում, այսինքն մենք պետք է կրթական ցենզը բարձրացնենք զինված ուժերում։ Բայց այդ ցենզի հետ մեկտեղ բարոյական նկարագիրը ներքին պետք է լինի շատ բարձր։ Բանակը պետք է լինի բանակում ծառայելը հպարտության ամենաբարձր ցուցիչը պետք է ունենա։ Բանակում չծառայելը պետք է դատապարտվի։ Բայց դրան հասնելա պետք։ 90-ականներից մինչև 94-ը այդ էտապները շատերը չեն հիշում։ Որովհետև այդ էտապները քաոսից մինչև կանոնավոր բանակ, պարտություններից ընդհանուր մինչև խոշոր հաղթանակներ, ռազմական մտքի դրսևորումներով, դա արդյունք եղել է առաջին հերթին ռազմական մտքի եւ կրթության աստիճանի բարձրացման եւ սպառազինության ճիշտ օգտագործման։ Ռազմական միավորները իրենք պետք է նաև լինեն շատ կառավարելի։ Մենք կորցրեցինք այս պատերազմում, կորցրել էինք շատ ավելի շուտ հոկտեմբերի 20-ից հետո, մենք քայլ առ քայլ այս պարտությունը մեզ մտածրել ենք, որտեղ փոխել ենք վերաբերմունքը զինված ուժերի ու զինվորականի նկատմամբ։ Նույն մեր զինված ուժերի ղեկավարությունը իրենք նպաստել են դրան։ Ինչի են նպաստել, որովհետև իրենք ընտրեցին մեկ այլ ճանապարհ եւս։ Մեկը ամեն ինչ լավ է, հակառակորդը երբեք չի կարող մեզ հաղթի, հնարավորություն տվեցին իրենց նաև ինչ որտեղ ներքաշել իրենց կոռուպցիայի մեջ իրենք ներքաշվեցին գնումներ անձնական նյութական ապահովման բարձր աստիճան ծառայեցին կոռուպցիա պետք է չունենա զինված ուժերը նկատի ունենք որ ամեն ինչ տեղանոց է ժողովրդի աչքի առաջ այդ դղյակները բոլորը տեսնում են երբ որ խոսում ենք դղյակներից միանգամից վատ են զգում իրենց սկսում են բժշկական հեղուկներ օգտագործել կամ Facebook-յան անշնոր գրառումներով փորձեն պաշտպանել։ Չի լինի այդպես։ Բանակը պետք է լինի շատ ստերիլ, եթե մենք պետություն ենք եւ ուզում ենք մեր ժողովրդին պաշտպանված տեսնել եւ ժողովուրդը որպեսզի մեզ վերաբերվի այնպես, որ իր զավակին անպայման տալու է իր երկրի պաշտպանության համար։ Այնպես որ ամեն ինչ պետք է փոխվի եւ ամեն ինչ պետք է գա ճիշտ բարոյական կոդեքսի տրամաբանության շրջանակներում պետք է այդ խնդիրներին մոտենանք եւ լուծենք։ Եվ դրա համար նույն ընդդիմությունը պետք է այդ գիտակցումը ունենա։ Ես չեմ ասում, որ ընդդիմությունում չկան մարդիկ, որոնք այդ գիտակցումը ունեն։ Ես իմ ելույթներով վերջին, եթե նկատել եք, ես նաև նշել եմ, թե օրինակ նույն падգաուներից ով ինչ անձնական մասնակցությունական ինչ ներդրում է ունեցել մեր հնարավոր, ասենք, այս բանը հեռացնելու մեր պարտությունը։ Իհարկե, դա պետք է ազնվորեն ասենք, բայց դա պետք է ասենք, այն իրողությունը, որը ցանկալի չի շատերի համար, որպեսզի դա հնչի։ Պետք է հնչեցնենք, հնչեցնելուց հետո դա վերացնենք, իսկ վերացնելուց հետո ըստ հստակ արդեն միասնական համաձայնեցրած ծրագրի գնանք դրանց լուծմանը եւ չխանգարենք։ Եվ առաջին հերթին նորից կրկնում եմ։ Այսօր տեսեք ես ասում եմ 30-ամյակը, այստեղ այլ հնչողությամբ, ուրեմն ռեպորտաժներ պետք է գնային։ Իհարկե զուսպ, բայց ռեպորտաժները պատրաստվում էին Այն բովանդակությամբ, որ Արցախի եւ Հայաստանի միջև կա ինչ որ անհամաձայնություն, ոնց կարող է լինի։ Եթե անհամաձայնություն պետք է լինի, այդ ռուս խաղապարներին չեն կանգնած այնտեղ։ Թողանք թող ադրբեջանական զորքերը գան ինչ ուզեն անեն։ Եթե Հայաստանը պետք է Արցախի անվտանգության երաշխավորը չլինի, ապա այն խնդիրները, որ այսօր լուծման ընթացքում են, ո՞նց են լուծվում։ Ինչ ենք ուզում դա չլինի, ինչ ենք ուզում դա խանգարենք։ Որ ինչ խնդիր լուծենք, իշխանության խնդիր լուծենք։ Իշխանության խնդիրը արտահերտ ընտրություններով ժողովուրդը լուծել է։ Հանգիստ գնացեք եւ այդ իրողության հետ հարաբերվեք ոնց որ պետք է։ Չեք հարաբերվի, խնդիրը ձերն է։ Դուք քաղաքական հերանեկար չեք ունենալու։ Պետք է գա ընդդիմության այն սերունդը, որի տեղը դուք զբաղացրել եք։ Խելք ունենան այդ սերունդի գալու ճանապարհը իրենք կհարթեն եւ ոչ թե կփակեն նաեւ նրանց հնարավորությունը։ Պարոն Քոչարյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։